Այսինքն ինչ եք դուք ուզում։ Պուտինը ինձ կանչեց, ասավ, գիտես, շուտով հորդ 40-ն է, իմիջիայլոց այսօր մեկ տարին է լրանում, ինչը այս անբարո իշխանությունները ինձ զրկեցին մասնակցել դրան միջոցառմանը։ Կանչեց ինձ, ասեց, դու կգնաս անպայման կմասնակցես հորդ 40-ի պատարագին, դուրս գալուց մենք ունենք մեր գործակալ լրագրողը, կմոտենա քեզ, մի հատ հարց կտա, հետո ունենք մեր գործակալ Փաշինյանը, քեզ կձերբակալի, կալանավորի, տանի կպահի ամենածանր պայմաններում, դրանից հետո դու խելքդ գլուխդ կհավաքես, կմտնես քաղաքականության մեջ, կգնաս, կհաղթես։ Եթե դուք այդպես եք պատկերացնում, ես ոչ մի մեկնաբանություն չունեմ։